seatbelts on and enjoy the ride. Seria amiraka Mekme Chem havatom yes Bonai samenne Siri miraka Sitas Que samanella Sira havella Que singatella Sitas Que samanella Sira havella Sirum la la oh Chega, chega, chega Mekme que savasa Chega, chilini Սրտատրով բոլորը սպասում են մեր նորապսակներին, քանի որ նրանք այսօր հասնում են եւ հասել են իրենց երազանքի օրվան։ Ինչեւ հարգելի բարեկամներ, երկար չենք պահում մեր հյուրերին եւ խնդրեմ որպեսզի դուք բոլորը բուրըն ծավ ողջուներով դիմավորենք առաջնահերթ եւ ողջունենք մեր նորապսակների ծնողներին Կարեն եւ Նարինե Մելիքյաններ ձեր ծափարությունները եւ իհարկե Հայկ Ավակյան մեր հարսիկի հայրիկը ծափարությունները խնդրում եմ։ Չկա որևիցե մի հարսանիք առանց այս մարդկանց եւ չի անցնում որևիցե մի հայկական խնջույն եւ ուրախություն առանց նրանց։ Ես խնդրեմ որպեսզի բուրըն ծավողություններով դիմավորենք Քավոր եւ Քավորակին Աշոտ եւ Յուլիա Գուլյազյաններ ձեր ծափարությունները բուրը։ Ինչպես հարիրե Քավորին դիմավորել։ Բուրը, բուրը Քավորն է գալիս, հա։ Դիմա բորենք ազոպաշի եմ հասնակրույ, արմենի եմ ջուլիա, եմ սապերը, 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 ավելի բուրը, Հագերի բարեկամները եմ մեծ արդու հրիր, ահա եկավ այն պահը, ահա եկավ այն գեղեցիկ եմ հիշաշան պահը, որը սպասում եմ մեն որավսակները, որի որ սպասում են յուրաքանչյուր ձեզանից, ով ներկապահի գտնում է այս շքեղ ռեստորանային համարիրում։ Ամբողջ հիմնակնդով մենք նրանք գտան մեկը մյուսի, սիրեցին։ Եվ ներկապահի նրանց սրտերը կրկնակի անգամ բաբախում է, ուզմունքից։ Եվ վստահ եմ, որ մենք բոլորը հյուրերովս, ներկապահին ոտնք այս, բուրը ծավ ողջուններով, կդիմավորենք այսօրվա թագավորին եւ թագուհուն։ Հարգելի հյուրեր, ոտնկայս խնդրում եմ, բոլորս միասին, փոքրիկներ եւ մեծեր, բարեկամներ, ընկերներ, այսօր նրանց հեքիաթային օրն է, նրանց կյանքի յուրահատուկ օրն է, մեր հարսիկի եւ մեր Ֆեսայի։ Դիմավորեք բուրըն ծավ ողջուններով, թագավորին եւ թագուհուն, Մարտին եւ Վիկա, ձեր ծափերը ավելի բուրը պետք է լինեն։ Ծափերը ավելի ուժեղ, չեն լսում ծափերը, Մարտին եւ Վիկա։ Հարգելիներս, իսկ հիմա կխնդրենք որպեսզի Վիկին Նարինեն ինչպես հարիրե հայկական ավանդույթների համաձայն, մենք բոլորս նորապսակներին դիմավորում ենք հայրական Ֆեսայի օջախում եւ ջարդում են ավսները, շարի աչքը սուր լինի։ Դիմավորում ենք հարցրով, մեղրով եւ իհարկե լավաշով։ Ներկապահին այդ ամեն արարողությունը 21-րդ դարում մենք կատարում ենք ռեստորանային համալիրում Մայամիում ձեր բուրը ծավալներով։
Լիսում եք, Տիկին Նարինե, խնդրում եմ Երաշտություն, երաշտություն, ծափերը, ծափերը Հասիքյան Բրավո Շնորհավորանքներ, շնորհավորանքներ Առաջին սիրո պան Ձեր բուրը ծափարություններով Մարտին և Վիկա Ես ունեմ իմ սրտում Սիրո մեզ մի աշխարհ Այդ սիրո աշխարհում Հանդիպել ենք իրար Ես ունեմ իմ սրտում, սիրո մեզ մի աշխարհ, ուր միայն ես ու դու ենք ապրում, ուզում եմ լոր սերս այսով, ես անվանեմ քո անունով, դու ես իմ կյանքը լսել սիրով, աչքերով շուրթերով Եկեք միասին ծավալություններով Մարտին և Վիկա Բուրը բուրը գեղեցիկ սուր Սե միություն Ծափերը, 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 որտեղ է մեր նորապսակներին Ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր մեր գեղեցիկ և հիանալի զույգ ծաղիկների և բուրըն ծափորությունները ուղեկցենք դեպի իրենց թագավորական նստատեղ Ես խնդրեմ, որպեսզի մենք բոլորս բացենք ալկոհոլի շշերը և իհարկե լսենք մենք բոլորս մեր գավաթները Հարգելի բարեկամներ, այսօր այն օրն է, որ չկա այնպիսի արտահայտություն, խնամին, մենք այսօր մեծ բարեկամություն ենք, այսօր մի մեծ ընտանիք է, եւ այսօր մենք բոլորս հավաքվել ենք այստեղ, որպեսզի ուրախանանք, տոնենք մեր գեղեցիկ զույգցայինների սակադրությունը։ Եվ ինչև է առաջնահերթ խնդրեմ, որպեսզի մենք բոլորս բարձրացնենք մեր գավաթները, ինչպես հարիր է, հին հայկական ավանդույթի համաձայն, ասենք, բարով եք եկել բարեկամներ, բարով տեսանք եւ իհարկե մաղթենք բարին բոլորիս։ Սպասել միշտ մենք կենացներ կասենք, միշտ կտեսնեն, թե մեզ երբ է հարմար և նրան միշտ մեր հայկական ավանդական սեղաններին ընդունում ենք տակ տեսքով։ Եկեք բուրըն ծափորություններով, լսնենք մեր գավաթները և հրավիրենք պահրապարիկի կենտրոն, հայկական, ավանդական, խորովացը ձեր ծափերը, ռեստորան Հայավացը շատ լանվան է, բայ դույ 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 առասկինին անհամբան է, ճան դույ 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 խորովացը շատ լանվան է, բայ դույ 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 առասկինին անհամբան է, Oh,
Արգերժան եւ Մեծարգո հյուրեր։ Խնդրեմ, որպեսզի մենք բոլորս լսենք մեր գավաթները, քանի որ ամենաառաջնահերթ կենացը, որը որ ներկա պահին մենք բարձրացնենք, դա մեր զույգ ծաղիկների համար է։ Մեծարգո հյուրեր եւ բարեկամներ, տարիներ առաջ մեր զույգ ծաղիկները, երբ հանդիպեցին իրար, ես չեմ կարող ասել այնպիսի զգացողություն, ինչպիսի զգացողություն են նրանք վերապրել, որ կարողացել են հասկանալ, որ նրանք ստեղծվել են մեկը մյուսի համար. Բայց այսօր իրեն ապացույցը այն փաստը, երբ նրանք գտնվում են այստեղ այս սրահում եւ իհարկե այն տեղում, որտեղ որ նստած են լինում հարս եւ փեսան. Հարգարժան Մարտին, Վիգա, շնորհավորում եմ ձեզ։ Մարտին, տարիների ընթացքում կյանքը յուրաքանչյուր տղամարդիս տալիս է շանս, եւ այսօր այն շանսը, որը որ քեզ Աստծո կողմից է տրված եղել, դա դու օգտագործում ես ճիշտ, ստեղծում նոր ընտանիք, ստեղծում կյանք եւ ապագա, եւ վստահ եմ, քո ընտրության մեջ ոչ մի կասկած դու չունես։ Բարին եմ մաղթում ձեզ, թող ամբողջ ձեր կյանքում արևի ջերմ փայլուն շողերի ներքո անցնի, եւ իհարկե մեկը մյուսի սիրեք եւ ընդունեք այնպիսին, ինչպիսին որ դու գաք, եւ հավատացեք, այսօր եւ վստահ եմ, որ 1/100 են ձեր հարազատության ձեր կողքին։ Կան շատ բարեկամներ եւ հարազատներ, ովքեր որ միշտ ապավեն կլինեն ձեր նորաստեղծ ընտանիքին։ Շնորհավորում ենք եւս մեկ անգամ մեր նորապսակներին ձեր բուրըն ծափարություններով, ասում ենք նրանց շնորհավոր, եւ այս կենացը հատուկ ձեզ համար, նորապսակներ, լինեք միշտ բախտավոր, սիրուն եւ հիասքանչ զույգ ծաղիկներ։ Խնդրեմ, որպեսզի մենք բոլորս ոտնկայս հարգենք այն մարդկանց հիշատակը, ովքեր որ ցավոք սրտի, կյանքի բերումով ներկա պահին մեր կողքին չեն։ Շնորհակալություն։ Ինչի՞ հարգելի բարեկամներ, կյանքը շարունակվում է, կյանքը շարունակվում է, եւ մենք ապրում, գոյատևում, արարոն ստեղծում ենք։ Յուրաքանչյուրիս կյանքում կան անկումներ, յուրաքանչյուրիս կյանքում կան ցավ, վիշտ, բայց դա ժամանակի ընթացքում մենք հարմարվում ենք, մոռանալ չեն կարող, դա ուղղակի մենք հարմարվում ենք այդ ցավին եւ այդ վշտին։ Աստված պահապան բոլորիս։ Ինչև հարգելի բարեկամներ եւ մեծարգո հյուրեր, ես խնդրեմ, որպեսզի մենք բոլորս ծափահարություններով ողջունենք այն մարդկանց, ովքեր առաջնահերթ ուրախացել են մեր նորապսակների այս միության համար, այնուհետև տեղեկացնեմ բոլոր մեր հարազատներին եւ խնդրեմ, որպեսզի բուրըն ծափ ողջուններով հրավիրենք Պարհարապարիկի կենտրոն մեր Թեսայի ծնողներին, Կարեն եւ Թիկին Արինեն, ձեր ծափահարությունները, եւ իհարկե մեր Հարսիկի պապային, Հայկին նույնպես։ Ասում եմ, տղամուսնացնելը շատ լավ բան է։ Ես վստահ եմ, որ երբ որ դուք իմացել եք այդ լուրի մասին, ես վստահ եմ, որ ուրախացել եք, շատ, անչափ շատ եք ուրախացել, եւ դուք պատրաստել եք ձեր որդու համար լիքը բարեմաղթանքներ, եւ տեղեկ եմ, որ դուք միշտ ձեր բարեմաղթանքներով ապաշնորում եք ձեր որդուն, եւ իհարկե ամբողջ իր կյանքում ձեր ներկայությամբ եւ ձեր հոգեվտարությամբ պետք է ապաշնորեք նրան։ Եվ ներկա պահին, հարգելի բարեկամներ, կխնդրեմ, որպեսզի քար լրությամբ լսենք, թե ինչպես է հայրը բարեմաղթանք ուղղում իր որդուն։ Խնդրեմ։ Ապեր ջան, լինես այնքան լավը, այնքան ընտանեկասեր, որ ով լինի քո դեմը, քո ընտանիքը չքանդես հանգարց, երեխեքիդ վիզը ձորը չթողաս, քանի ես սաղ եմ, ես քո մեջքին կանգնացեմ։ Վիգա ջան, Հարսիկ ջան, դուք երկուսով լինեք Սիսն ու Մասիսը, անբաժան, մինչև ձեր կյանքի վերջ։ Ուրախանանք ձեզանով, ձեր երեխաներով, ինչքան կարաք մեզ ուրախացրեք, հերիքա տխրենք, մի բարձի ձերանակ։ Շնորհակալություն, ես վստահ եմ, որ այսպիսի ջերմ ուրախությունից բացի կան ավելի լիքը մեծ ուրախությունը, որ մեր նորապսակները կմատուցեն բոլորին մի քանի տարի հետո։ Շնորհակալություն, իսկ հիմա Թիկին Արինե, խնդրում եմ ձեր բարեմաղթանքը։ Ձեզ բարի բախտ եմ թանկանում, իմ գանձեր, երջանկություն, բախտավորություն ձեզի, միշտ ձեզ ուրախ տեսնեմ ու երջանիկ ձեր երեխեքի հետ միասին։ Շնորհակալություն, ծափարություն, ծափարություն, շնորհակալություն, կարող ես բացել ձեր տեղը։ Ահա եկավ այն պահը, երբ
Մենք տղաներս միշտ ամեն օր կարող ենք հագնել կոստյում, ամեն օր կարող ենք հագնել գալստուկ եւ բաբեչկա, բայց աղջիկը իր ամբողջ կյանքում հագնում է ընդամենը մի անգամ հարսի շոր եւ վերջ։ Այդպիսի շանս ոչ ոք չի ունենալու դեռ։ Այսօր այդ օրն է եւ ձեր դուստրը հարսանեկան զգեստով մտել է սրա եկեղեցի եւ վստահ եմ, որ աղջիկ ամուսնացնելը դա ուրախություն է, բայց դուք ձեր ներսում եւ ձեր հոգում զգում եք մի զգացողություն, որը որ ես դա չեմ հասկանում դեռ, բայց դա մի զգացողություն է, որը որ աստվածային է։ Շնորհակալություն ենք ձեզ հայտնում, որ կարողացեք դասիրակել այսպիսի գեղեցկուհի, հայուհի, ով պատվով եւ արժանապատվությամբ բարձր է պահում ձեր անունը։ Շնորհակալություն ձեզ եւ ձեր բարեմաղթանքը ներկա պահին ձեր զույգ ծաղիկներին։ Մարտին Վիկա, դե մտայեմ գյումը, բախտավերինիք, Վիկա կունտրած է տա իմջ, դի գյումըս, սելավնիք, միշտ կյանքում էլ ույր հասկանակ, Մենի մեկներ ուստուպ կանքինիք, բայց ամենաշատ ուստուպ կանքինիս դու, Վիկա, ձեր կենացնեմ մատայր, դողան։ Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն ձեր բարեմաղթանքի համար։ Մարտին եւ Վիկա, շնորհավորում ենք ձեզ եւս մեկ անգամ, շնորհավորում ենք ձեր ծնողներին, բայց առաջնահերթ միշտ հիշեք, երբ որ կյանքում դուք բարձրանաք ասես կյանքի աստիճաններով, միշտ հիշեք, որ այդ ամենով պարտավոր եք ձեր իսկ ծնողներին։ Ինչևէ, հարգելի բարեկամներ, եկեք մենք բոլոր լցնենք մեր գավաթները եւ բարձրացնենք ասենք շնորհակալություն մեր ծնողներին եւ իհարկե մեր ծնողների գլխավորությամբ աշխարի բոլոր ծնողներին ասենք շնորհակալություն եւ իհարկե հրավիրում ենք պարահրապարակ բոլորին պարելու եւ ուրախանալու։ Լուսնակ, լուսնակ, ինձ մի բան ասա, բոլորս դուրս եկանք, չունի պես նորան չհասա, թռչունին նորան չհասա, երկրից իջած մի դեշտակ տեսա, լուսնակ, լուսնակ, ինձ մի բան ասա, թռչունի պես նորան չհասա, թռչունին նորան չհասա, երկրից իջած մի դեշտակ տեսա, Yeah.
ночью и мрисный сезон. Там с тобой мы вдвоем, в старом парке у пруда. Здесь с тобой ты и я, в старом парке у пруда. Здесь с тобой ты и я, ночью и мрисный сезон. Там с тобой мы вдвоем, в старом парке у пруда. Здесь с тобой ты и я, в старом парке у пруда. Здесь с тобой ты и я, милость и любовь моя. Ночью мне приснился сон, как с тобой мы вдвоем, в старом парке у пруда. Здесь с тобою ты и я, в старом парке у пруда. Здесь с тобою ты и я. Seren kadeh,
չէ, Քավորջան, Քավորջան, մի րոպե, Քավորջան, մի րոպե, մի րոպե։ Առանձնահատուկ մենք մեր հյուրին ենք ծափարում, ով իր բարեկամությամբ եւ իր բարի ցանկությամբ հրավիրեց մեր նորապսակներին։ Իհարկե այդ ամենը տեղ ունեցավ Քավորի թույլատվությամբ, բայց ներկապահին հարգարժան հարգելիս, մենք առանձնահատուկ ձեզ կենաց կհրավիրենք, առանձնահատուկ ձեր կենացը կխմենք, որովհետեւ ամբողջ 12 տարվա ընթացքում ես այսպիսի հյուր առաջ անգամ եմ տեսնում։ Մենք ունենանք հիշարժան լուսանկար ձեզ հետ միասին, եւ ես կպատմեմ ձեր մասին բոլորին, որ դու կարողացաք այսպիսի խիզախ քայլ կատարել։ Եկել ենք Ղարաբաղից, միացափարենք եւս մեկ անգամ։ Շնորհակալություն։ Յուրաքանչյուր հայկական ավանդույթի համաձայն եւ յուրաքանչյուր ընտանիքում, հայկական ընտանիքում այս մարդու կերպարը ընդունում են շատ կարևոր։ Երբ նա գտնվում է բնակարանում, ոչ ոք իրավունք չունի արդեն նույնիսկ բարձրանալ տանիքի կտուրը։ Յուրաքանչյուր ոչ ոք իրավունք չունի ոչ մի երիտասարդ նույնիսկ տան կողքով անցնել։ Նրա խոսքը առաջնահերթ է, եւ նրա խոսքը առաջին է, նրա հանդեպ հարգանքը մեծերին է, եւ նրան ընդունում են այնպիսին, ինչպիսին որ նա կա իր մարդ ասացով եւ հարգանքով։ Հիմա որ եք բուրըն ծափողություններով, մեր նորապսակների Քավոր եւ Քավորակնոջը ձեր բուրըն ծափարություններով, այսօր դուք այստեղ եք, եւ դուք ունեք մեծ բարեմաղթանքներ, որոնք որ ես արդեն տեղյակ եմ, դուք ուղել եք։ Մի բան ասեմ ձեզ, Քավորը մինչև սրահ գալը այնքան ծանոթություն է ճարել, որ այնքան մարդ է զանգել ինձ, ասում է Քավորին հանգարց խոսք չտաս, Քավորը սաղ արդեն ասել է, այն հայավարի վիճակ է Քավորը արել։ Քավոր ջան, շնորհավորում ենք ձեզ եւս մեկ անգամ, մենք իրոք այնքան մարդ է զանգել ձեր համար, որ հավատացեք, հիմա ես չեմ կարա, էլի խոսափողը ձեզ տամ, ուզենամ էլ չեմ կարա։ Ես վստահ եմ, որ դուք արդեն ձեր բարեմաղթանքը ասել եք, եւ եկեղեցում ձեր բռնասխաչով դուք ապացուցել եք ձեր բարեկամությունը, եւ ապացուցել եք այն ամենը, ինչ որ բառացիորեն մենք ուղել ենք մեր նորապսակներին։ Ներկա պահին ես նկատում եմ, որ դուք ձեր ձեռքում եք պատրաստել եք նվեր անակնկալ մեր զույգ ծաղիկներին։ Կխնդրեմ մեր նվագախմբի տղաներին, որպեսզի մի գեղեցիկ հիանալի կատարմամբ տուշով տեսնենք ինչպես է Քավորի նվերը մատուցում են նորապսակներին ձեր բուրը ծափարությունները մորտել են ժամկավոր։ Սակացովներ կարող են մոտիկանալ մեր Քավորին, շնորհավորել Քավորությունը։ Oh,
Thank you.
Ես կնդրեմ, որպեսզի մենք բուրըն ծավողջուններով պարահրապարակի կենտրոն հրավիրենք այն մարդկանց, ովքեր հանդիսանում են մեր նորապսակների, պապիկ և տատիկ, և իհարկե, բուրըն ծապարություներով մեր պեսայի պապիկ Մարտինին, տատիկ Ասեն և տատիկ Հեղինեին ձեր բուրըն ծապարությունները որտեղ է։ Եվ իհարկե նույն ծափարություններով դիմավորենք մենք մեր հարսիկի պապիկ Երնեստին և իհարկե տատիկ Ռիտային, ձեր ծափերը որտեղ են, ծափերը մեր պապիկների և տատիկներին, նրանք արժանի են ավելի բուրըն ծափերին, որտեղ են ծափերը, այս ուրիշ։ Հարգելիները, շնորհավորում եմ ձեզ։ Յուրաքանչյուր հայկական օջախ, երբ տվյալ օջախում կան և կենդանի են մեծերը, ես համարում եմ տվյալ օջախը օրհնված Աստծո կողմից։ Ինչպես ասել են մեր պապերը և իհարկե ինչպես ասել են մեր նախապապերը, մեծի խոսքը չլսողը ոտքը քարին է դիպչում։ Եվ այսօր մեր ձեր երիտասարդները, ձեր զավակները, ձեր թոռնիկները այսօր հարգում և լսում են ձեր իսկ խոսքը։ Այսպիսի երջանիկ աչքեր ես հազվադեպ եմ հանդիպում։ Այսպիսի երջանկություն ես խնդրեմ, որպեսզի ոտնկայս մեր նորապսակները։ Հարգելի տատիկ, խնդրում եմ, կարող եք մոտիկանալ այստեղ։ Այսպիսի երջանիկ աչքեր, այսպիսի երջանկություն, հիանալի ժպիտներ, դա իրոք մեծ հարստություն է, անգին հարստություն է։ Այսօր դուք կանգնած եք այս գեղեցիկ պարհրապարակի կենտրոնում, որտեղ որ այսօրվում ամուսնանում են ձեր իսկ թոռնիկները։ Եվ վստահ եմ, որ նրանք ձեզ նվիրել են ծողնիկներ։ Եվ դուք իսկ նույնիսկ ձեր ծողնիկների հարսանիքին պետք է կանգնած լինեք այստեղ, այսպիսի առույգ, այսպիսի հիանալի փայլուն աչքերով։ Շնորհավորում եմ ձեզ ևս մեկ անգամ և իհարկե ձեր մեծական խոսքը խնդրում եմ։ Սիրելի Բալիկ, սիրելի Մարտին, սիրելի Անուն Կրող, ես խնդրում եմ քեզ, լինես այնպես, ինչպես քո պապիկ ու տատիկները, սիրեք իրեն, հարգեք իրեն, ձեր սերը միշտ պաշտպանեք աչքի լույսի պես, քանի որ սերը ամեն ինչ անում է, եթե ունես սեր, ունես հարգանք, ունես վստահություն, օջախը լիքը կլինի ամեն ինչով։ Ցանկանում ձեզ երկար-երկար տարիների կյանք, կանաչ ճանապարհ, լինեք առույգ ու առողջ, ձեր քաղոնի հետ միասին, ձեր քաղոն կնոջ հետ միասին, Միկա ջան, առողջ լինես, երջանիկ լինես, մեզ լիքը-լիքը ծորդիկներ պարգևեք, ողջ առողջ ձեզ։ Իմ սիրելի ամուսնու անունը կարող իմ անգին թորնիկ, ցանկանում եմ քեզ ամենայն բարի, քո ընտրած նուրբ, քո սիրասուն կնոջ հետ միասին երջանկություն եմ կամենում, սիրելիներս, դողացեք իրար վրա, միք թույլ տա որջիվից է մեկը անցնի ձեր միջով։ Ես ասում եմ կյանքի փորձը տեսնելով, ես խնդրում եմ քեզ Վիկա, լինես ջերմը, հավատարի, ուժեղ բռունց բռնած Մարտինի հետ միասին, պաշտպանես քո աչագը, քո քաջ ու անկեղծ Մարտինի օջախը միշտ լի ու առատ պահես։ Մարտին ջան, լինես քո անունը գրած պապիկի նման աշխատասեր, պատիվը բարձր պահող իր ընտանիքին, ամեն չարի ու բարի կողքից անցնես, եթե նեղը լինես, դիմիր մեզ, քանի մենք ողջ ենք, դու ունես շատ լավ ընտրած քավոր և քավորքին, շնորհավորում եմ ձեզ, սիրելիներս, քավոր և քավորքին։ Ցանկանում եմ, քանի որ մենք հեռու ենք Մարտինից և դուք մոտ եք, ցանկանում եմ, որ դուք լինեք նրանց հովանին, կարողանաք շեղված ճանապարից ուղել, ճիշտ ճանապարհի վրա դնել, խնդրում եմ ուղղակի ձեզ, իմ անգին Մարտին, իմ քաղցր Վիկա, բան չունեմ ասելու, ամենայն բարիք և խաղաղություն ձեր ընտանիքին,
համբյուրում եմ, գրկում եմ և միշտ ձեզ սիրով տատիկնում։ Բարի երեկով, հարգելի գրեր և հարգելի ես երկար չեմ խոսել, ես շատ կարջ լապոնիկ պատասխանեմ, իմ թորնիկ լավ, ես շատ եմ սիրում, հանճապտարը իմ երեխաներից, ավելի շատ եմ սիրում եմ թորնիկ։ Մենք Ղարաբաղից ենք, Ղարաբաղ ըտոնի պակարյոն զիմիրան, բայց ինքը պակարյա տարեց իմ թորնիկ։ Ես ուզում եմ մի կարժան, որ դու էլենին ես, լավ, դու ամուրդում հավականին, մի բացից էր առանց, բայց սրեմ մազարը, մրդի սպիտար անցքից էր աշխագի ամերապրեն էր ծանկանում։ Հնդրեմ։ Ձեր ծնունդները Հասանյան հանդեսին, ուրախ լինեք, բախտավոր մի բացի ծերանակ, մենք օգնեցել ապակոսին։ Շնորհակալություն, ձեր բուրում ծափարությունները մեծերին, այսպիսի հուսմունքով, այսպիսի միանալի և դողացող բարերով բարեմաղթանքները մեր նորապսակներին, հավատացեք, այսպիսի բարեմաղթանքները անգին են, հարգարժան և մեծագույն տատիկներ և պապիկներ, պապիկ և տատիկ, տատիկ Ռիտա, ես ունեմ մի նյութ, որ երբ ինձ տեղեկացրեցին, դա իմ համար մեծ երջանկություն էր, հարգիներս, ես վստահ եմ, որ սրահում ոչ ոք մեծամասնություն տեղյակ չի, այսօր մեր նորապսակները, այս գեղեցիկ տոնը, իրենց հարսանած օրը, նվիրում են, տատիկ Ռիտայի ծննդյան կապակցությամբ և շնորհավորում են նրան, բուրըն ծափարություններ, ես վստահ եմ, որ այսպիսի թանկարժեք նվեր, իրենց ձեր թորնիկները ձեզ են մատուցել, ես վստահ եմ, որ դուք այսօր եկել եք ոչ միայն ձեր բարեմաղթանքներով, այլ նաև նույնիսկ նվերներով, ես նկատում եմ, և դրա համար կխնդրեմ մեր նվագախմբի տղաներին մի գեղեցիկ հիանալի դուշ, որպեսզի մեր պապիկ և տատիկները նվիրեն իրենց բերած նվերները մեր նորապսակներին, ծափերը որտեղ են, կարող եք մոտիկանալ և նվիրել, պարող որպեսի ես տատիկը նույնպես, մատուցի իր նվել է երկու պարով, գնացինք։ Ոյ պապիկ եմ դարձել, կյանք ես կեզ տանցել, հո աշխարը գալուց շատ եմ ես հասել, կյանք ես կեզ տանցել, պապիկ եմ դարձել, աշխարը գալուց շատ եմ ես հասել, տատիկ Ռիտա, անցնում են գնում գնում անունաս, թորնիկ ես եմ ես տոնում դեր աստված, Հասել, բարիներ, ասնում
հասել եմ ես որ պապի դարնավ կեզ նող շնչեմ եմ որախալավ Եր ասել եմ ես որ պապի դարնավ կեզ նող շնչեմ Я его, и вы с мамой утром.
и совсем не пропадай. Ах ты жанна-жанна, ой, как ты забавна. Телефон не отключай и совсем не пропадай. Слева горы, справа горы, а вдали Кавказ. Там армяне сам сдавали
ասավոր սիրում ես, ասավոր իզ նման դանչում ես, ասավոր սիրում ես, ասավոր դանչում ես, ասավոր դու էլ ես այն դեղ, ասավոր սիրում ես, ասավոր դանչում ես, ասավոր դու էլ ես, դու էլ ես այն դեղ. Հարգելի բարեկամներ, ներկապահին բեմահարթակույի կենտրոնում է Մորաքույր Ռիփսիմեն և մենք խոսափողը փոխանցում ենք նրան, որպեսզի նա իր բարեմաղթանքը ուղի նորավսակներին, խնդրեմ։ Շնորհավորում եմ Մարտին և Վիկա ջան, ցանկանում եմ ձեզ առողջություն, երկար տարիների կյանք, բախտավոր լինեք, մեր գլխից անպակաս, ամենալավ բաները ձեզ Շնորհակալություն, ճափորություններ Մորաքույր Ռիփսիմեին։ Եկեք միանգ բուրըն ճափարենք Մորաքույր Ռիփսիմեին, բարեմաղթանք վերեմ, այս ուրիշ, խնդրեմ, դուք հարցնենք, չեք ասում, դուք նվերնեք պահում, խնդրեմ, Մորաքույր Սուսանա, խնդրեմ։ Մարտին ջան, բալես, քեզ գիտես ինչքան շատ-շատ ենք սիրում, դու մի հատ Մարտինա, մի հատ աշխարհը, մեր համար դու գիտես այդ ցավը տանը։ Քեզ ցանկանում եմ ամենայն բարիքներ, ես քեզ ցանկանում եմ դու քո համար ինչ-որ պլանավորել ես կյանքում, լրիվ սենց իրահունով, կամաց-կամաց, կայանա ես կյանքում, բալես, քո բռնած գործդ շատ գոհ ենք, քեֆ ենք անում այսօր, կյանքդ տենց ծափուցի ծաղով, ուրախությունով, իրահունով ընթանա, երջանկություն, առողջություն, լավ-լավ սիրում բալիկներ ձեր համար, դուք երջանիկ եղեք ու ձեր երջանկությամբ երջանկացրեք մեզ բոլորիս ծավատանը։ Շնորհակալություն, ծափարությունները, ծափարությունները, Մորաքույր Սուսանային, ես նկատում եմ, որ հորեղբայրներից ոչ ոք դուրս չեկավ հրապարակ, հորեղբայրը մոտիկացավ, հորեղբայրը մոտիկացավ, բարև ձեզ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ, աշներս լույս լինի, խնդրեմ ձեր բարեմաղթանքը։ Մարտին ջան, ցավը տանեմ, ցանկանում եմ քեզ առողջություն, հաջողություն թող բոլոր քո կյանքում, քո զույգի հետ, լինեք մի բարձի ծերանա, լավ լինեք, ուրախանանք ձեզանով, ցավը տանեմ, ես քեզ շատ-շատ սիրում եմ, ախպերս։ Այսինչ ջիգյարով բարեմաղթանք, այսինչ ջիգյարով ծափարությունը պետք է լինեն։ Հիմա մենք մոտիկանանք մյուս հորեղբայրը, որը որ պարհաբար կենտրոնում է, շնորհավորում եմ ձեզ։ Դոբրի վեչեր։ Սկզբից դուրս չենք այլի, հիմա էլ միկրոֆոն են խլում ինձանից։ Նա ծափարություն էր, հորեղբայրը ասեց բարի երեկո բոլորիս։ Բոլորը բոլորը դուրս եկան իրենց կանանց հետ միասին, հարգելի ներ ձեր բարեմաղթանքները ներկա պահին նորապսակներին, խնդրում եմ։ Мартин и Вика, поздравляем вас с торжеством, со свадьбой вас. Желаем вам счастья, много деток. Желаю счастья, в общем. Горько! Сустрик! Армой нас асхелюм кацейк. Юр касканак, юр нет нормал априк, мата. Ореш пенчим асун. Мер пати вы, ксик веч. Ореш пенчим асун. Все, перцав. Вика, Мартин, Երկար տարիների կյանք, կանանց ճանապարհ,
Ենք շերկար ապրեք, երջանիկ ապրեք, բարգավաճեք, շատանակ, թորնիքներ, ծորնիքներ, կյանքում մարդուն ինչքան հաճույք տվածա, թող այդ հաճույքները վայելեք, թող մարդկային բոլոր երազանքները կատարվի, թորնիկ տեսնակ, ծորնիկ տեսնակ, ձեր տատիկի, պապիկի նման այնքան երկար իրար հետ ապրեք, որ կարողանաք այդ երկար ճանապարհում ամեն մարդկային հաճույքները վայելեք. Առողջություն ձեզ, հաջողություն, մի բարձի ծերանակ. Վիկա բալա, դես ինչ եմ ասում, մարդու սերը տալիս աճանքում մի անգամ, ընտրալ ես կու ճանապարհած, սիրալ ես իրան, և խնդրում, կակ սկազալ Դիմիտրի Դանսկոյ, ժես զաստաբոյ մաստի, դու էլ հետ գալու իրավունք չունես, դու պիտի սիրես, քո ամուսնու միջև կյանքիդ վերջը։ Երջանկություն եմ ցանկանում, աշխարհը մնալով բարիք։ Ես ցանկանում եմ դու կյանքում ոտդ քարին չդպչես, և միշտ դեպի ինձ երբ վերադառնաս, ուրախությամբ քեզ կունենամ, Բալազ ջան։ Շնորհակալություն ծածկումները ջան, բարի մաղթանքներ նոյի համար, իսկ հիմա կխնդրեմ, որ մի հատ գեղեցիկ մի տուշ, որպեսզի մեր հորաքույր մորաքույրները իրենց նվերները մատուցեն նորապսակներին, այնուհետև բարձրացնեն գավաթները և հանուն մեր հորաքույր Թերինելի հոբարների համար։ Սարակ մարջը կանցից գիրմակալ է ուսրամա անսկսիրո Քարաբաղցի գիրմակալ է ուսրամա անսկսիրո Քարաբաղցի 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 ուդեն իր զիմար է ուրա հետ կերացի Только ты, только ты, только ты. Мое счастье, мое солнце и мечты.
только ты, только ты, только ты, ты одна из судьбы, отчима ты. Только ты, только ты, только ты, мое счастье, мое солнце и мечты. Только ты, только ты, только ты.
vai, yes, no, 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 Să sântim sirunăs, imar de șapne e gen vorga muzicis. Ei șase zbor pocăresc, imam adit mă dit dane, imar de șapne e gen vorga muzicis. Vita inama, mena și șeca, vita inama, mena va la șeca. Я плака любви, красно-алые, светлые же полнолуние. На свадьбе любовь, грозы мечты, сладкая любовь, пути впереди. Я плака любви. Шанак мэй, бабе! А ту, которую мэр малыл фашэни, это захит. Орама сэскянки суран хараво, Сердцем махаска нам зеркало, жанны кельпи бита легче звено. Сиро синдеске синди дами сиро, им сами верим дяким сидим гору. Жанны кельпи бита легче звено, им сами верим дяким сидим гору. Жанны кельпи бита легче звено. Марте, паре, кочана, па.
Սրտիս նորած երազանքս կապամեց, սիրով վերի օջախը սիրով ասեց, իմ սրտի դերի վյանքից է իրարում, ժան է գեր ախտանում եմ կեզ
մարդուն, գիշերը չեմ հնել, մանացել եմ ամբողջ, որքան եմ երազել, իմ սիրած մարդուն, գիշերը չեմ հնել, մանացել եմ ամբողջ, այս գիշեր, իմ ամոր ազ գիշեր, այս գիշեր, այս գիշեր, իմ ամոր ազ գիշեր, յականից հետո տար, այս գիշեր, յականից հետո տար, այս գիշեր, այս գիշեր, ծերեդա տար, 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 ճամփաներո ետա, ետա, ուտանում ես տար, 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 յանից կետնո համար, ծերեդա տար, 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 ճամփաներո ետա, ետա, ուտանում ես տար, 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 յանից կետնո համար. Ven a sobre.
сай хаяши, ну комика, там он шеле мадера, мартис мадика, верели мика, жалко селен сабера, пусна сай хаяши, мартис мадика, верели мика, пусна сай хаяши, ну комика, мартис мадика, верели мика, пусна сай хаяши, ой. Дождь, мамы, смеши, дай бабам.
Սրահում կան հյուրեր, ովքեր որ տեղակ են եղել, թե առաջին անգամ որտեղ են հանդիպել մեր նորապսակները։ Ներքևում ա, ով գիտի ներքևում ա, հա։ Հա, իմ ոչ ոք չգիտի, որ քաղաքում են հանդիպել, որտեղ են հանդիպել։ Գնանք միաս սուշի ուտելու։ Տենց ա եղել Մարտի ջան, ո՞նց ա եղել զրույցը։ Որտեղ եք առաջ անգամ, որ ցենց որոշեցիք, որ սուշի բար, թե քավորն ա որոշել։ Քավոր, այս հարցերը քեզ են ցույց տալը, հենց մի հատ բասատրիտ եմ, հենց խիստ սուշի բար, այլ ոչ թե ինչ-որ մի հատ զբոսայգի կամ… Ուղղակի ինձ շատ հետաքրի, ով որոշե, որ սուշի բարում պետք է հանդիպեի մեր նորապսակները։ Դու ցավտան։ Այդ խի։ Չերես ինձ են ծանոթաց է աղբերես։ Սուշի բարում եմ աշխատում ես։ Չէ։ Մեր եղբայրը տեղեկ էլ չինքը որտեղ աշխատում, բախի հենց որոշեցիք սուշի բար, այլ ոչ թե զբոսայգի կամ չգիտեմ, մեկ ուրիշն է։ Ստե պետք է իմպրովիզացիա անեմ, ճիշտ ասած չգիտեմ ինչ պատասխանեմ։ Ես կարամ ասեմ, որ ես ուղղակի հանդիսացել եմ որպես ծանոթ երկու կողմից, երկուսի կողմից, Եվիկայի և Մարտինի կողմից։ Ծանոթացել են, սիրահարվել են ու այսօր իրանց հարսանիքը։ Ա, փաստորեն մեղավորը դու ես, հա, մեղավորը դու ես։ Հիմա ինչ մեզ ռեստորանի հետո հեսա գալիս եք հարցի բարեկամներով։ Ինչիվ, եկեք նա ծափանենք մեր մեղավորին, ով կարողացել է ծանոթացնել մեր զույգ ծաղիկներին այսօրը։ Եվ այսօր իհարկե այստեղ այսպես հիանալ հարցանից երեկո շնորհակալություն ենք հայտնում ձեզ, Քավոր ջան, կարող եք զբաղեցնել, և իհարկե մեր հարսիկի հայրիկին կխնդրենք, որպեսզի բուրը ծափարությունը, Սերով ջան, և իհարկե գեղեցիկ մի հատ տուշ, որպեսզի մեր հայրիկը իր նվերը մատուցի մեր նորապսակներին, Սերով ջան, տուշ։ Ծափելու մեր հայրիկին։ Նվիրացնովերը և իհարկե բոլոր նվերները, և խնդրեմ, որպեսզի ինձ մոտիկանա մեր գեղեցկուհի արսնակույրը Ջուլիան, բուրըն ծափարություններով, նախ շունը բաջի հատուկ մեր նորապսակների համար, և իհարկե արսնակույր Ջուլիայի կողմից։ Ինձ ասում են նախ շուն բաջի, Ղարաբաղա նախ շուն բաջի, ինձ ասում են նախ շուն բաջի, Ղարաբաղա նախ շուն բաջի,
кінеці, товара скоро в'єст манаці. Є кінеці, товара ці, товара скоро в'єст манаці. Діджен так покоровчі, товара ді, ще рятунки. Засумен єркац парік, боїт мотах єркац парік. Засумен єркац парік, боїт мотах єркац парік. Ахир паркел гюдум чум. Сафарцин Нахшумбади Джуля. Че, че Нахшумбади, так у хаванчан, пахич партик яс. Таракема. Афер, запер, ца, ца. Нахшум, ку хаван тас де чорсне. Браво, ձեր ծափորությունները, Ջուլիա. Ինչև հարգելի բարեկամներ եւ մեծար գոհներ, խնդրեմ շնորհավորանքները, շնորհավորանքներ եւ շնորհակալություն Ջուլիային այս գեղեցիկ կատարման համար եւ ես խնդրեմ, որպեսզի մենք ներկապային լսենք բոլորս մեր գավաթները եւ ունենք մի գեղեցիկ եւ հիանալի կենաց։ Կնվիրեք ժամանակի ընթացքում նորաստեղ ձեր եղբոր ընտանիքին եւ իհարկե տարիների ընթացքում դուք դասերակիք նրանց զավակներին եւ իհարկե ձեր սերն ու ջերմությունը կփոխանցվի նրանց։ Իս ներկապային խնդրենք, որպեսզի ձեր բարեմաղթանքը ուղեք ձեր եղբոր եւ իհարկե ձեր հարցիկին։ Խնդրեմ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Մեր հարսիկի եղբայրը մի փոքր ամաչում է, ասում է, ես ռուսերեն եմ ենակարում ասում։ Ничего страшного, можешь на русском тоже поздравить. Вот видишь, я тоже могу, но не получается так, как у тебя хорошо еще получается. Пожалуйста. Спасибо.
Вик, я тебя очень сильно люблю, ты это знаешь. Но хотя я тебе хамлю, грублю, но я этого момента ждал 17 лет. Ты меня наконец-то комнату освободила. Когда первый раз Мартин я увидел, я подумал, кто это такой? Что это за ереванский человек? Он мне написал, давай, сестра, тебе нужна? Я сказал, нет, забирай. Я от своих слов не отказываюсь, забирай, но не дай бог ты ее обидишь. Я тебе голову оттору. Я тебя очень сильно люблю. Сенчок Селеру. Шанагалюсу, шанагалюсу, анкерс, евджель, бармахан, кнели, амар. Тесаджан, тесад, тесад. Իսկի մահարգելու բարեկամներ, ես խնդրեմ, որպես ես անվանական չներկացնեմ երկողմանի եղբայրնի և գույրիքները, քանի որ նրանք շատ շատ են, ես խնդրեմ, որպես երկողմանի գույրերը և եղբայրները դուրս գան բոլորը պարհարապարգի կենտրոն, դվայորդնի բրատի սյոստրե, պաժանստը, վսե ուխոզյած ծենտր զալը, եսլի մորնա. Мартин, братец, Вика, я сам от себя и от всех братьев, которые не приехали по причинам всяким, желаю счастья, здоровья и, самое главное, детей. Мартин, люби и цени ту, которую ты выбрал. И самое главное, чтобы это было все взаимно. Цапарюционер, да? Хэнтрэм. Շնորհավոր Մարտին ջան, Վիկա ջան, ձեզի բախտավոր լինեի, առանցում, հաջողություն, մի բարձի ձերանայի, այն որ ամենը լավն ու բարին լսենք ձեզանից, միշտ համերաշ լինեք դու, միշտ իրարդ հասկացող մեկը մյուսին, բախտավոր լինեք, շնորհավորումը. Շնորհակալություն, շնորհակալություն. Շնորհակալություն ենք հայտնում եղբայրներին, հարազատ երկողմանի եղբայրներին և բոլոր եղբայրներին և քույրերին, մեր նոր ավսակները, ովքեր որ հարգելի վաճառներով այսօր այստեղ չեն, սրահում չեն, նրանց ականջները այնտեղ կան չի, ես վստահ եմ, որ նրանք ներկապային տոնում և շնորհավորում են մեկը մյուսին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ և իհարկե հարգարժան և սիրելի նորապսակներ ձեր քույրերի և եղբայրների գլխավորությամբ աշխարհի բոլոր քույրիկների և եղբայրների համար հարգարժան հյուրեկեք կենաց բարձրացնենք հատուկ մեր երիտասարդ քույրերի և եղբայրների համար և իհարկե ասենք շնորհակալություն նրանց և հրավիրենք պարահրապարակ պարելու և ուրախանալու Սկանված լինի իմ աղբերա Ասված լինի պահապան ժան աղբերաս Ես աշխարում մեր անելու շատ բանում է Մենք մի ասին մի այրոր ենք մի դունում է Հաղմանում կիին ժամանակ աղբերներով Ես մոգրի ուրան ասած մարասիրով Կարինները ապոնցացան երասին ես Հանոտով եմ աղբորած ավենոր ես Ապրի, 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 հավիճան
братишка, жан, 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 ты мой родной, ты из гурману на ренес, арева горба, априра, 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 бича. Музыкальный подарок для всех порядочных пацанов. А работа какая, более барабская. Вся жизнь задана цветами решетки. И пишу тебе, моя родная, ай, мама, чем вот такая.
моя была фидаима. Такая доля фидаила. Лай-ла-ла, да-лай-ла, лай-ла-ла, да-ла-ла, лай-ла-ла, да-лай-да-ла. Лай-ла-ла, да-лай-ла, лай-ла-ла, да-лай-ла, лай-ла-ла, да-лай-да-ла. Поздравляю вас с свадьбой, Бахтавурежне.
Хочу дать совет. Я не сказать, что так силен в отношениях, не был женат. Но чтобы у вас были крепкие отношения, всегда будьте честны с собой. Не надо заходить из-под тишка, что-то не договаривать. Всегда честно говорите, даже если правда немного горько. И пытайтесь понять друг друга. Мартин, мы с тобой уже знакомы года 2-3. Бывало, месяц-два не общались, неделю, да, ну было, работа, дела, все это. Но ты знаешь, кто твои настоящие друзья, которые всегда рядом с тобой, и ты, я уверен, это ценишь. И также мы ценим весь круг, который стоит сейчас здесь. Может, конечно, просто песня с тем, когда у них карла харсникне и... Че, брат, кто надо сам? Брат, я уже третий раз сегодня повторю, вот с первого взгляда сразу видно, что вы созданы друг для друга. Вот эти слова от меня всегда запоминайте, по-любому. Пахтаворевник, ми партин церанак, он сайракасен. Поздравляю вас со свадьбой. Я друг со стороны жениха. Мартина знаю около 3 лет, если не ошибаюсь. И могу о нем сказать одно. Он реально отзывчивый человек. Я уверен, что в любое время могу взять телефон, даже не днем, а ночью позвоню. Он реально придет на помощь. Это вот такой человек, и поэтому я уверен, что их брак будет вечным. Желаю, чтобы, как мой брат сказал, у вас союз реально был таким, чтобы все завидовали. Желаю вам счастья и, естественно, минимум 5 детей. Поздравляю вас, Мартин Джан, Вика Джан. Мартин, Вика, поздравляю вас с этим днем. Желаю вам фартум этой жизни. Чтобы все у вас было, как пацаны говорят, минимум 5 детей, чтобы ни в чем никогда не нуждались. Я вас люблю, брат. Спасибо, брат. Мартин, Вика, что я вам говорю? Здесь Аминяна, Пахтаву, Лежан. Ишь гиде сасас. Ахбен, Мартин и Вика, шинавлю мы тебя, Хасаня, Шлани, Капатюцян. Мы основываем наив, мэр Харгаржан, Кавори и Кавор Кноча. Болорит махтумем Ерджан Кутюн, Еркар Тарнери Кянг. Айс Арритин, тук, нранк ко кохкинен, ев аватумем вор амбош кянг, нранк тез кохкинкалинен. Мы основываем ко ценогнери, Викай ценогнери, Мартин Джан ко ценогнери. Ко папик татик нери, олори кенаца. Сируме мезес, харгуме шат-шат. Ерджани тинек болор кянкум. Умиш тох менг хандипен кидар урахутям. Ерпек тох ват ари челини дзерен таникум. Асфаста болорин, ерджан кучун хагагучун. Сируме мзес болорит! Папи папи кенаца дверни татики зерке. Шахом шухом елек парек, папи татики парек. Папи папи кенаца... Хепи! Верни татики зерке. Шахом шухом елек парек, папи папи татики. Папи, папи, на седовари, то ты видишь, шатун, шатун, юне, папи, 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 на седовари, то ты видишь, шахов, шатун, юне, папи, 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 папи. Мардо, я тебя... Я по-русски скажу просто, да?
Я вас искренне поздравляю от души вот так вот. Желаю вам самое главное — любви и крепкого здоровья, чтобы родители вас с каждым годом, вот, они гордились тем, что вот вас воспитали. Тебя, Мартин, то, что Дугалов, по понятиям, чтобы вы жили, чтобы твой отец, твоя мама гордились тобой, то, что они воспитали тебя таким, какой ты есть. Викаджан, я тебя честно первый раз в жизни вижу сейчас. Ну, также я буду искренне рад видеть вас через год. Ну, пусть даже через полтора года, чтобы у вас уже был малыш. Эхни, будет эта девочка, будет мальчик, независимо, это ваш ребенок. Я даже, если честно, даже больше вас, может быть, обрадуюсь. Да, я опять же поздравляю вас от души. Вам любви, и крепкой любви, и крепкого брака. Поздравляю вас. Мартин Джан, Вика Джан, ես շնորհավորում եմ ձեզ այս տոնի կապակցության, ձեր համար ես ամենակարևոր օրն է։ Ես ուրախ եմ, որ այս օրը ձեր համար մենք սաղս հավաքված ենք։ Ես գիտեք ինչ եմ ուզում, որ դուք ոչ թե երկար բարակ իրար հետ խոսակ, իսկ իրար նայեք մի հայացքով ու հասկանաք, մի բարձի ձեր անակ, պազդրավլայո։ Արգելիներս, սիրելիներս, ինչ ասեմ ձեզ, ձեր ցավը տանեմ, ձեզ մեծ սեր եմ ցանկանում, այդ կա, կարևորը միշտ պահեք, միջև կյանքի վերջ իրար սիրեք, ու լիքը հաջողություն, գիտեմ սաղ ձեզ ցանկացան առողջություն, երջանկություն, բայց ես ամենակարևորը ձեզ ցանկանում եմ մեծ սեր, որ այդ սերը միշտ մնա, այդ սերը կա, կարևոր այդ սերը կյանքում չմարի, միշտ մի կես բառից իրար հասկացած եղնեք, ու լիքը հաջողություն, ձեզ ամենալավն ու բարին։ Մարտին ջան, Վիկա ջան, շատ խոսամ, չփիլիսոփայենք, շնորհավորում եմ բոլորիս բրատ, ես տոնի արդիվ, ձեր արդիվ, մամային, պապային, ինչ եմ ուզում ասած գնեմ եղբայր, ես քեզ երևի 17 տարեկանից գիտեմ, 16-17 տարեկանից բրատ, նկատել եմ, որ աշխատասեր բրատ, ինչ-որ մի բան անում ես, որ քո մոտ մի բան ստացվի, այդ տենում եմ ուրախանում եմ, Մարտին ջան, իմ մոտ կաղղայտի չլնի բրատ, ես զգում եմ էլի բրատ, ինչ եմ ուզում ասացնը, մախպերս, տեսել եմ, որ դաժը, որ կողղետ իշրոր թիգունքա պետք եղել, պակասություն է զգացել, բայց դու, ինչ ասեմ, հետ չես նահանջել բրատ, գնացել ես քո նպատակին, տեսել եմ ոնց ես դու ես հասել ես օրվան, ինչ քրտինքով տանջանքով ես հասել ես քրտինքով, օրո գիշեր աշկատելով, առանց հանգստանալով, ես գիտեմ, մոտիկ ընկերներդ գիտեմ, բրատ ջան, շնորհավոր, աղբերես, մեր բոլորի տոնը, բրատ, քո գլխավորությամբ, Վիկայի գլխավորությամբ, բրատ, ես էլ, լավ, Աբուլ ջան, արի ասա, հա, քուրը. Мартин, я тебя знаю уже с 14 года, ты стал для меня братом, я тебя очень сильно люблю. Вик, моего брата, будь женой, мамой, сестрой. Всегда рядом. Желаю, чтобы ваше маленькое гнездо в следующем году стало большим. Хочу пожелать вам много любви, чтобы вы друг друга всегда любили. Я вас очень сильно люблю. Брат мой, не буду многословным. Желаю вам здоровья, любви, ну, как оно и есть. Много малыш, ну как много, двух братьев, двух сестер, чтобы была полноценная сестра. Но это обязательно, двух братьев, двух сестер, смотрите, не подведите. Счастья вам, здоровья, наш праздник сегодня, мы кайфуем все вместе. Мартин Джан, Канерек, им, Лёвай, Альберти Когмис, мы покер на веунек. Чком норошвинг инч арнек, ну... Որոշեցինք, որ ճիշտ լինի, որ դուք որոշեք, ձեզ ինչ է հարկավոր, եղբայրս։ Ձեր ծափարությունները ընկերների բարեմաղթանքի համար, բուրըն ծափարությունները մեր երիտասարդ տաղանդավոր գրագետ ընկերներին և իհարկե, այս գրեթե կատարումը հատուկ մեր Փեսայի ընկերների գլխավորության աշխարհի բոլոր ընկերներին ասենք շնորհակալություն, որ դուք կաք, տղաներ ուր են գնում, բոլորիդ պարհարապարակ, երկու պարով շնորհավորում ենք ձեզ։
С друзьями в ресторане до утра, когда спешить не надо никуда. Встречает вас в любое время закульба, вечер в амбуране, сказка до утра. С друзьями в ресторане до утра, когда спешить не надо никуда. Встречает нас в любое время загульба, вечер в амбуране, сказка до утра. О, с друзьями в ресторане до утра, когда спешить не надо никуда. Встречает нас в любое время загульба, вечер в амбуране, сказка до утра. С друзьями в ресторане до утра, когда спешить не надо никуда. Встречает нас в любое время за кульба, и Каспийский берег вас закатит. Как-то незаметно время пролетело, голову покрыла серебряная нить. Только почему-то сердце не стареет, с каждым днем все больше хочется так жить. Только почему-то сердце не стареет, с каждым днем все больше хочется так обошла. Своим ты взглядом меня обошла.
фигура супермож и просто атлас. Моя любовь тебе одной зажглась. Ты строишь глазки и всегда молчишь. Моя ты сказка, ты меня не слышь. И волосы твои волной до плеч. Хочу с тобой очень нежный встреч. Откуда ж ты такая путница? Хочу с тобою познакомиться. Твоей любви мне очень хочется. Мой мир родной домой заполнится. Девчонка нежная красавица. Ты очень-очень мне так нравишься. Мои мечты с тобой исполнятся. Тебя люблю, моя ты модница. Вай-вай-вай-вай. Откуда ж ты такая? Откуда ж ты такая? Откуда ж модница? Кажется сном, ты была всегда в моих мечтах. Хочется обнять и расцеловать, от любви хмелея на глазах. Очарован я, ты свела с ума, все цветы сегодня для тебя. Буду я всегда баловать себя, Жанна моя ненаглядная. Тебе розы, розы, нежные цветы, самый-самый лучший на земле. Ой, розы, розы, и так любишь ты, снова-снова я дарю тебе. Розы, розы, нежные цветы, самый-самый лучший на земле. Тебе розы, розы, нежные цветы, самой-самой лучшей на земле. Розы, розы, и так любишь ты, снова-снова я даю тебе. Розы, розы, нежные цветы, самой-самой лучшей на земле. А розы, розы, и так любишь ты, снова-снова я даю тебе. Розы, розы, нежные цветы, самой-самой лучшей на земле. Розы, розы, и так любишь ты, снова-снова я дарю тебе. Розы, розы, нежные цветы, самой-самой лучшей на земле. Говори с нами, это хверчика. Саватаным сирун вала, ескес курбаным сирун вала, Иван уж вам, а шо ты сломал,
стан швеци, молор молор кефареци, има шо дими из шареци, танестуй саварици, има шо дими из шареци, танестуй саварици, а шо ты снова, эна вперчика, а шо ты нова, эн хаборчика. А шо ты с нами, эл Альберчика, а шо ты нама, лав хаворчика. Мартини с нами, эл Песачика, вида и нама, эл Альшичика. Однажды вечера с любимой девушкой прогулялся по Карла Марксия. Она сказала мне, что я не пара ей, еще гулять ее дома погнала. А пахчья нона гена, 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 котела, гена, мама и носа, там и сердце свеса. Пахчья нона гена, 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 котела, гена, мама и носа, там и сердце свеса. Пахчья нона шуша, слышу от сына, в который день гуляка круглого суточный гуляка. Пока я молод, а в кайфа возьму не тебе. Մարտինի հայրիկը Կարինե կողմից մեր քեսան եւ մեր զուգ ծայգներին նվեր անակնկալ ես խնդրեմ որ մի հատ գեղեցիկ տուշ Սերոբ ջան Շաբաթը շաբաթը ասեք շնորհավոր
շնորհակալություն, շնորհակալություն ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր լինի։ Մենք ես այդ հորեղբարի պատրաստել եք գեղեցիկ իրեն, տիկնոչ հետ միասին գեղեցիկ անակնկալ մեր նորավսակներին, Սերով ջան, կկատրեք որպեսի մի հատ գեղեցիկ տուշ, որպեսի նրանք ինձ նվեր է մատուցեն մեր նորավսակներին, Թեսա ջան։ Գեղեցիկ տուշ, որպեսի մեր Փեսայի մայրիկը մատուցի իր նվերը։ Սերով ջան, Տիկին Արինե, խնդրում ենք բուրըն ծափարություններով։ Գեղեցիկ անակնկալի համար և շնորհակալություն գեղեցիկ նվերների համար մեր Փեսայի մայրիկին, Տիկին Արինե։ Այ եկավ այն գեղեցիկ և հիշարժան պահը արսենեց երեկոյի երբ Մարտին և Վիկա։ Արգելիները սեգիք ծափարություներով, մենան կատարեցին առաջին միասնական սիրո գեղեցիկ աշխատանքը և նրանք մի միան սիրը սիրում են, իրենց կյանքի բերգրանքը, սիրո առաջին, որտեղ է ձեր ծափարությունները Մարտին և Վիկա։
Браво, браво, браво. Ես մեկ եկան բուրուն ծապարությունները Մարտին և Վիկա. Իսկ հիմա... Ասենք ստոպ, տկան շամանակ մեր հարսիկ իր ձերքը կմեկնի և բուկետը կհայտնի այն գյուղսկուր ու ձերքում, որի որ կպատկանի և տարոսը կլինի։ Հաշում ենք միջև երեքը, մեկ, երկուս, երեք, և իհարկե հարսիկ մենք սպասում ենք ես։ Հարսիկ, հարսիկը դեռ մտածում է, դեռ մտածում է։ Ծափարությունները Տղրիկ, դուք պատրաստ եք ամուսնանալ, ով է պատրաստ ամուսնանալը։ Երկու հոգի, ընդամենի երկու հոգի, բա չորս հոգի, բա մնացածը խիլ, սե գատով է, ինչև է, գնացինք երեք հաշվարկին, միասին, Տեսաջան, Մարտինջան, մեկ, երկուս, երեք, Բրավո, տեսակ, տեսակ, որ տղեն պատրաստ էր ամուսնանալու մի անգամ ինձ ինքնել հենց արդեց։ Շնորհավորում եմ, շնորհավորում եմ։ Հետևենք է, մեր հասիկի ինչպես է, ինչպես է միասին, ամուսներ միասին, բաժանում տարոզիները։ Հարսիկ ջան, սկսեք մեր երսկույններից, այն հետև կասենք տղաներին։ Երիտասարներ շնորավորում են բոլորին և տարոսը լինի ձեզ բոլորին։ Իրականչոր տոճախում ծանկանում է, որ դեզ լինի միշտ այսպիսի ուղախություններ և նարկ է ձեր շպիտ է ձեր դեմրետով ամպանաս լինի։ Ահա եկամային պահի և դու կարող արես քո բարեմաղթանքը ուղել առանձնահատուկ և իհարկե գեղեցիկ երաժշտական կատարման նույնպես ներկա պահին։ Խնդրեմ, խոսափողը քո տրամադրության տակ է ալևերիս։ Շնորհակալություն, բար երեկո բոլորին, Վիկա ջան, Մարտին ջան, շնորհավորում ձեզ ևս մեկ անգամ, Մարտին քո թույլատվությամբ ես կուզեի, որ մամային կանչերի որ այստեղ։
Ման գիտես, միշտ երացել եմ, որ նա ես, ասես, որ հպարտանում ես ինձանով, իմ գործերով, իմ արած քայլերով, իմ ձեռբերումներով, իմ հաջողություններով, ծնված օրվանից դու ես եղել իմ ընկերը, աչքերիս լույսը, քո խնամքը, փայփայանքը ինձ օգնել է մեծանալ, կայանալ, ու միշտ ճիշտ ուղով առաջ գնալ, ես միշտ ցանկացել եմ տողեր գրել քո համար, քո մասին, քո կերպարի, քո էության համար, բայց չեմ կարողացել բառեր որոնել, ու պատմել, ասել, իմ սերը փոխանցել, ու չեմ էլ կարող այդ ամենը ասել, ու չեմ էլ կարող ամբողջովին պատմել, իմ կյանքի իմաստն ես, իմ սուրբ էակ, սիրում եմ քեզ, իմ թանկագին էակ. Ախ իմ մայր, իմ թանկագին, իմ անուշ ու իմ անգին, որքան է որ երգեր երգեմ, որքան է որ խոսքեր ասեմ, մեկակի չէ ախ մայր ջան, քո արածի դիմաց մայր ջան, մեկակի չէ ախ մայր ջան, քո արածի դիմաց մայր ջան. Ախ իմ մայր, իմ թանկագին, իմ անուշ ու իմ անգին, որքան է որ երգեր երգեմ, որքան էլ որ խոսքեր ասեմ, մեկակի չէ ախ մայրիկ ջան, քո արածի դիմաց մայր ջան, մեկակի չէ ախ մայրիկ ջան, քո արածի դիմաց մայր ջան. Միշտ դեր են անցել մեջ հիշողություններ, ամեն տարիքում դու նույն ես եղել, մեծացել եմ հիմա, բայց միևնույն է, ես քո համար երեխա եմ, ես քո տղեն եմ, արծուտել եմ տեսել քո աչքերում անկեղծ, միշտ ուզել եմ չտխես, հանկարծ շարտացվես, ու ինչ քայլ արել եմ, մի պահ մտածել եմ, չվշտացնեմ քեզ, ցավ չպատճառեմ, արել եմ թաքուն, արել եմ ստիպած կներս, մամջ ասխալ քայլերիս համար չմտածված, գիտեմ լսում ես, հիմա հուզված չտում ես, ես էլ եմ հուզված, ու երջանիկ եմ ես, որ դու կաս իմ կյանքում, իմ լուսավոր մայրիկ, սիրում եմ քեզ մամջ, իմ անգին մայրիկ, դու կաս իմ կյանքում, իմ լուսավոր մայրիկ, սիրում եմ քեզ մամջ, իմ անգին մայրիկ. Անուշ Ախ իմ մայր, իմ թանկագին, իմ անուշ ու իմ անգին, որքան էլ որ երգեր երգեմ, որքան էլ որ խոսքեր ասեմ, մեկակի չէ ախ մայր ջան, քո արածի դիմաց մայր ջան, մեկակի չէ ախ մայր ջան, քո արածի դիմաց մայր ջան. Բրավո, բրավո, բրավո. Գեղեցիկ ատանում, գեղեցիկ բարերի և հարկի, գեղեցիկ տեսարան, մայր և որդի։ Մեզանից յուրաքանչյուրը հպարտ է, ես վստահ եմ, որ բացականչում ենք ամբողջ երկրագունդով մեկ, որ մենք կանք ու կլինենք, մենք ապացուցում ենք գործով, այլ ոչ բարերով, բարեր ասվել են դարեր առաջ, բարեր ասել են մեր մեծ գրողները, բարերը և տարերը ասվել են մեր մեծերի կողմից, իսկ մենք այդ ամենը անում և ապացուցում ենք գործով։ Կյանքի բերումով իմ հայ ազգը տեսել է բազում դժվարություններ, հալածանքներ, իմ տանջված ազգը, քեզ քարկոցել են, քեզ նույնիսկ վրընդել են հենց այն մայրենի հողից, որտեղ որ ծնվել են քո նախնիները։ Դու տեսել ես քանդված շինություններ, դու տեսել ես երկրաշարժ, դու տեսել ես ցավ, դու տեսել ես մահ և արյուն, այրյան մեջ մեծացրել որդիներ, հողին ես հանձնել հերոսներ, չկա ոչ մի ազգ և չկա աշխարհում ոչ մի պետություն, որ տեսել է նույնիսկ մի փոքրիկ հատված, ինչ որ տեսել է իմ հայ ազգը, չկա ու չի լինելու, մենք խիղճով ազգ ենք, մենք չունենք թշնամի, այլ ունենք հակառակորդ, ես վստահ եմ, մենք ընդունել ենք նույնիսկ մեր հակառակորդին մեր իսկ բնակարանում, մեր իսկ սեղանի շուրջ, բայց այսօր կյանքը շրպրտել է մեզ ամբողջ երկրագնդով մեկ, մենք ապրում և գոյատևում ենք մեր հայրենիքից հեռու Ռուսաստանի դաշնությունում, ստեղծել մի փոքրիկ մեր
հայրենիքը, մեր իսկ օջախներում, մեր իսկ որդիների, զավակների կողքին, երբ աշխատանքից վերադառնում ենք հոգնած, մենք հանգստանում ենք մեր իսկ ծնողների ոտքերի առջև, մենք հանգստանում ենք տեսնելով մեր զավակների, մեր փոքրիկներին, որոնք խոսում են հայերեն, դա մեծություն է, դա հպարտություն է, այսօր ներկա պահին, սահմանում կանգնած մեր հայ որդիները հսկում են մեր իսկ բարեկամների, մեր հայրենիքի անդորը։ Ես վստահ եմ, որ յուրաքանչյուր տղամարդու մեջ փայլատակում է Տիգրան Մեծի հզոր թուրը։ Յուրաքանչյուր տղամարդու մեջ կա քուրկիկ ջարդալու պես հզոր ուժ։ Յուրաքանչյուր պահի հակառակորդի կողմից հարվածի ժամանակ Ռուսաստանից, երկրագնդի բոլոր ծայրերից մեր հայ տղամարդիկ ոտքի կանգնած և մի համուր ուժերով մեկնում են սահման, մեկնում են Ղարաբաղ, որպեսզի նույնիսկ 1 սանտիմետր հակառակորդը չկարողանա ներս գալ և փորձել ոչնչացնել մեր հայ ժողովրդին, դա չի լինի ու երբեք չի կարող լինել։ Եկեք ոտնկայս, իմ հայ ժողովուրդ, իմ դուխով ազգ, ոտնկայս կանգնենք և ասենք շնորհակալություն այն հերոսներին, այն մայրերին, ովքեր որ տվել են հերոսներ մեր հայ ժողովրդին, այն հերոսներին, ովքեր որ ներկա պահին ննջում են հանգիստ, իրենց կյանքն են նվիրել հանուն մեզ, հանուն մեր նախնիներին, հանուն մեր ապագային։ Եկեք բոլորս հպարտ կանգնենք, գլուխ բարձրացնենք և ասենք շնորհակալություն մեր հայրենիքին, մեր նախնիներին, մեր հերոսներին, մեր մշակույթին, մեր լեզվին։ Այսօր ստեղծվեց ևս մեկ քրիստոնյա ընտանիք, այսօր շատանում է մեր հայ ազգը։ Ես խոնարհվում եմ ձեր առջև, մեր գեղեցիկ սիրուն հայ որդիներ, ծնվեց ևս մեկ քրիստոնյա ազգ, և ազգին կմատուցվի ևս հերոսներ, և իհարկե հայուհիներ, թող մեր մշակույթը և մեր հայ հզորությունը և դուխը միշտ կանգուն լինի իմ հայ ժողովուրդ։ Ներկա պահին Ղարաբաղից սպեսնացի ձեզ բարևներ են ուղարկում և շնորհավորանքներ Պաշայի կողմից և բոլոր մեր զինվորականներից, իմ հայ ժողովուրդ, հատուկ ձեր համար, հատուկ մեր հայ ազգի, դուխով ազգի համար այս գեղեցիկ կատարումը։ Այո, իմ հայ ազգ, ես շնորհակալ եմ, որ մենք կանք ու կլինենք ու պետք է դեռ շատանանք։ Շնորհակալություն։ Нас стреляют в упор из винтовок и старых обрезов, и не могут порой они жилеты ни каски спасти. Ну спешим к Уручу, потому что нужны до зарезу, чтоб спасти Мартуни и беду от людей отвести. Ну спешим к Уручу, потому что нужны до зарезу, чтоб спасти Мартуни и беду от людей отвести. До сих пор помню я, как горели дома в наших селах, когда разом исчез в необузданной море страстей, и как утром спецназ под покровом седого тумана штурмовал у двух сел легендар высоту Уручу. И как утром спецназ под покровом седого тумана штурмовал у двух сел легендар высоту Уручу. Մեծարգո հիրեր, ահա կանգնացեն այս գիղեցիկ միջանցքում մեր գիղեցիկ նրավսակները, նրանք արդեն ամուսիններ են, Մարտին և
Вика, շնորհավորում եմ ձեզ եւս մեկ անգամ։ Այսօր այս գեղեցիկ ռեստորանային համալիրում հավաքվել էին ձեր բարեկամները, ձեր հարազատները, ընկերները, ովքեր ցանկանում են ձեզ միայն լավն ու բարին։ Ես չեմ էլ կասկածում, որ որոնցը մեկը իր բարմախտանքը իսկական չի ուղղել ձեզ, բոլորը իսկականց են։ Երբ որ դուք անցնեք այս միջանցքով, այսօր այս դուրս ձեզ է սպասում նոր կյանք, ձեզ է սպասում փորձություններ, կյանքը քաղցր չի, դուք պետք է ինքներդ քաղցրացնեք ձեր իսկ կյանքը, կյանքում յուրաքանչյուր փորձության ժամանակ փորձեք հասկանալ, փորձեք զիջել, փորձեք առաջինը զիջել ու երբեք մի սպասեք, երբ դիմացինը ինքը կզիջի, յուրաքանչյուր կյանքի աստիճանի փորձության ժամանակ միշտ հիշեք այս պահը, միշտ հիշեք այն րոպեները եւ այն վայրկյանները, որոնք անցկացրել եք եկեղեցում, որտեղ դուք տվել եք երգում, դա կյանքի միակ սուն երգում եւ վստահ եմ, որ Աստծո օրհնությունը ձեր փսակատարության ժամանակ միշտ ձեր կյանքի վեր ձեզ հետ կլինի։ Այսօր այս գեղեցիկ ռեստորանային համալիրում պատրաստվել էին գեղեցիկ սեղաններ, պատրաստվել էին համեղ ուտեստներ, եկեք մի հատ բուրը ծափարենք Մայամի ռեստորանային համալիրին այս գեղեցիկ սրահը տրամադրելու համար, ասենք շնորհակալություն սպասարկող անձնակազմի մեզ սպասարկելու համար, աֆիցիանտի, սպասիբո վամ ագրոմնե, շտո վի նաս ասլուժում, վսիգդա կովի, չէ, վսիգդա վովրիմը, շնորհակալություն ենք հայտնում Սյուզի Gamer Photography, որը որ երկու ընթացքում ավարտեց իր աշխատանքը եւ վստահ եմ, որ մի քանի օր հետո դուք տեսնեք աշխատանքի մի մեծ ծափարենք Սյուզի Gamer Photography։ Հենց դուք, հենց ձեր մասին եմ հիմա ասելու, դուք հիանալի մի անձնավորություն եք, որը որ այսօր ամբողջ երեկո ընթացքում նկարահանել եք ամեն մի վայրկյան եւ ամեն մի գեղեցիկ պահ, թե ով ինչ նվեր է բերել, թե ով ինչ ծրար է բերել եւ ով ամենակարևոր է, ինչ զգեստով է եղել եւ ինչ բարեմաղթանքներ է ասել մեր նոր ավսակներին, այդ ամենը Դավիթ Վիդեոգրաֆ, շնորհակալություն ենք հայտնում ձեզ եւ բուրը ծափարությունը ձեզ, որովհետեւ այս ամենը, այս հիշողությունը տարիների ընթացքում մարդկային հիշողությունը կորում է, մենք սկսում ենք արդեն թերի հիշել, բայց Դավիթ Վիդեոգրաֆի օգնությամբ մեկ տարիներ հետո ձեր իսկ երեխաները, ձեր իսկ ծնողները կարող են այստեղ սովորողական միասին եւ նաեւ թե ինչպես իրենց ծնողները, իրենց պապիկը եւ տատիկը իրենց հասարակությանը հասկացրել։ Շնորհակալություն ենք հայտնում մեր նվագախմբի տղաներին, Մամվել Փաշայան, ձեր ծափարությունը, Մամվել ջան, շնորհակալ եմ։ Եվ իհարկե ձեր ծափարությունը ենք հայտնում մեր ստեղնաշարային գործիքավորում Սերո Բավանիսյան, ձեր ծափարությունները։ Բարի լինելես, ձեզ մաղթում ենք միայն բարի, շնորհակալություն ենք հայտնում յուրաքանչյուր ձեզ բարեկամին հազարավոր ընկերոջ, որ այսօր հավասար ձեզ հետ ինձ եւ նույնիսկ ժամանակ փորձեց հասկանալ ինձ, որ ին միայն նպատակը եղել այն, որ այսօր մենք ձեզ երեկոն հասցնենք ինչպես հավիրել հայկական ավանդույթների համաձայն։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ ընտրեցիք ինձ ձեր խոնարհ Լեոն Շոու և ներկա պահի, հարգելի լինելես, խնդրեմ, որպեսզի մենք բոլորս բարձրացնենք մեր ձեռքերը, բոլորս միասին եկեք, եկեք բոլորս միասին եւ բուրը ծափարություններով ուղեկցենք մեր նորապսակներին Մարտին եւ Վիկան, ուղեկցենք դեպի նոր կյանք եւ իհարկե գեղեցիկ երաժշտություն Սերով ջան, ծափերը ծափերը շարունակենք, շարունակում ենք ծափերով երգում բարով, մենք ճանապարհում ենք նորապսակներին եւ իհարկե այս գեղեցիկ կատարումը հատուկ ձեր բոլորի համար, եւ միասին պարում ուրախանում ենք, քանի որ մենք ամուսնացրեցինք մեր զավակներին, Աստված իրենց հետ լինի եւ իհարկե մեզ հետ, բոլորիս հետ։ Այսպես ճիշտ է։ Բարև մեր։ Շատ լավ։
ավալի նելու Ես ձեր կողքով ծանոթ եմ։ Որտե՞ղ է ադրեսը, ո՞նց է։ Ադրեսը ինա, ես գրանցում եմ։ Да. Ну как просить, как решить, ты наберёшь. Папа, сколько мы завтра с утра едем? Куда едем? В Маратоле, папа. Ну, завтра созвонимся. На Шоулика, папа, ну. Шоулика. На что ты уж девочки не? Нет. Аж завтра тебя встретить надо. Видишь, нужно.